Բարևձեզ, մենք գտնվում ենք Հայաստանի բնության պետական թանգարանում եւ շրջայց կատարեցինք թանգարանի տնօրեն Լիլիթ Գալստյանի հետ։ Հայաստանի բնության պետական թանգարանը հիմնվել է 2004 թվականին, այսինքն նրա արմատները շատ վաղուց են գալիս 1952 թվականից, բայց այս Տիգրանը 34 հասցեում հիմնվել է 2004 թվականից։ Հայաստանի բնության պետական թանգարանը տարածաշրջանում միակն է համալիր որպես թանգարան, որտեղ ներկայացվում է տվյալ տարածաշրջանի, այսինքն Հայաստանի Հանրապետության ամբողջ բնաշխարհը, սկսած անցյալից, վերջացած ֆիզիկո-աշխարհը վերական բնութագրով և բույսեր կենդանական աշխարհով։ Մենք գտնվում ենք Հայաստանի բնության պետական թանգարանի առաջին սրահում, որտեղ ներկայացած է Հայաստանի Հանրապետության ֆիզիկո-աշխարհը վերական բնութագիրը։ Այս անկյունը ներկայացնում է Հայաստանի անցյալը։ Հին ժամանակաշրջանում, հատկապես երրորդական ժամանակաշրջանում Հայաստանի Հանրապետության տարածքը ժամանակին եղել է Թետիս օվկիանոսի հատակ։ Հետագայում կամաց-կամաց բարձրանալով, արքան լեռնակազմական պրոցեսների հետևանքով ձևավորվել է այսօրվա մակերևույթը, բայց ներկայացած կենդանական աշխարհի մնացորդները, որոնք վերածվել են, ցույց են տալիս, ապացուցում են, որ այո, Հայաստանի տարածքը ժամանակի եղել է փարթամ բուսականությունով խոնավ տարածաշրջան, որտեղ ապրել են հետևյալ կենդանիները՝ տրոգոդերյան փիղ, որի ամբողջական հավաքածուն ներկայացված է միակն է Հայաստանում երկրաբանության թանգարանում, բայց մենք ունենք ներկայացված նաև մասունքներից արմունկ օսկրը, ժանիկները, ատամի, այսպես ասած, մնացորդներ ունենք ներկայացված և վայրի ձիուգանք, ազնվացեղ եղջերուի եղջյուրը, որը հայտնաբերվել է Սևանարջի հատակից, ոսկրային մասը պահպանվել է, բայց վրան նստել է տարիների ընթացքում տրավերտինային կամ կրաքարային շերտ։ Ունենք զուբր կովկասյան գանգը ներկայացված որպես բրածո և տրոգոդերյան փողի ժանիկի հատված։ Եթե մենք քարտեզին ուշադիր նայենք, կտեսնենք այդ կենդանիները հիմնականում Շիրակի մարզի տարածաշրջանում, վայրի ձի տրոգոդերյան փիղ ազնվացեղ եղջերու զուբրը, նույնիսկ ռնգեղջյուր են ունեցել և ուղտ և Սևանի տարածաշրջանում։ Ներկա ժամանակաշրջանում ասում են, որ Սյունիքի մարզից են հայտնաբերվել, բայց մենք չունենք այդ նմուշներից։ Պահանում ներկայացված են վառ ապացույցներ, որոնք ապացուցում են օվկիանոսային հատակ լինելը Հայաստանի ժամանակին, ծովոզնի օվկիանոսային, սրանք էլ են բրածոներ, կավճի դարաշրջանից հիմնականում, ոսկրեներ, տեսնում ենք մենք տարբեր տեսակի խխուրներ, որոնք կարծրացել են, ձևավորվել են որպես բրածոներ, և ունենք դրոշմված բույսերի մնացորդներ, կաղնի, հաճարենի և այստեղ նույնիսկ ունենք ձկան կմախքային հատվածը դրոշված կրաքարի վրա։ Եվ վառ օրինակ նաև կորալները, որոնք էլի ապացուցում են ժամանակին օվկիանոսի հատակ լինելը։ Այստեղ ներկայացված է Հայաստանի Մարակերտը, Մարակերտը ներկայացվում է գույնային երանգներով և աստճանային տարբերակով, յուրաքանչյուր բարձունք աստճան ներկայացվում է 500 մետր բարձրությունով, Հայաստանի Հանրապետության սահմանակից երկրներն են թվարկում, հյուսիսում Վրաստանը, հարավում Իրան Իսլամական Հանրապետությունը, հյուսիս-արևելքից մինչև հարավ-արևելք ներկայացվում է Ադրբեջանի Հանրապետությունը և հարավ-արևմուտքում էլ նույն Ադրբեջանի Հանրապետությունը Նախիջևանի տարածքով և արևմուտքում Թուրքիայի Հանրապետությունը։ Մեր տարածաշրջանը ալպյան լեռնակազմական պրոցեսների հետևանքով ակտիվ գոտի է համարվում, գտնվում է հիմալայան գեոսինկլինալային գոտում և կառուցվածքով բաժանվում է հետևյալ մարզերի. Հյուսիս-արևելքը ծալքաբեկորավոր է, նույնը հարավ-արևելքները ծալքաբեկորավոր, իսկ կենտրոնական մասում ձևավորվում են հրաբխային ձևավորված լեռները։ Ամենաբարձր գագաթը Արագածնե քարագագաթ հրաբխային ծակման հանգած հրաբուխ և ավելի հետաքրքիր լեռնաշղթաների ձևավորված Գեղամա լեռները, Վարդենիսի լեռները, Գեղամա լեռների աշդահակ բարձր գագաթով և Վարդենիսը Վարդենիս, և գնում ենք դեպի Սյունիքի բարձրավանդակ։ Ունենք քաղցրահամ լիճ, Սևանա լիճը, որի ծակումը տեկտոնը հրաբխային է արգելափակային կամ երկու Սևաններից է բաղկացած, ամենախոր մասը գտնում է փոքր Սևանում, իրարից բաժանվում են Արտանիշի և Նորատուսի թերակղզիներով։
Լավ, այսօր շատ են հաճախում թանգարան բնությանը։ Թանգարան, այո, մենք այցելուներ շատ ենք ունենում, ճիշտ ասած այս պահին ամառային շրջանը դպրոցները չեն գործում, հիմնական մեր հաճախորդները դպրոցական տարիքն են, բայց այս վերջին մի քանի տարի նկատվել է աճ ընտանեկան այցերի, հատկապես շաբաթ-կիրակի օրերին ընտանեկան այցերը շատանում են, որը ուրախալի է շատ։ Եվ ունենք տուրիստների աճ հիմնականում, դա էլ կապված է մեր այսօրվա երկրի, այսպես ասած, տուրիստական ակտիվ շրջանի։ Իսկ հիմնականում ամենաշատ այցելուները արտագնա թե ներգնա։ Հիմնական ամառային սեզոնին ռուսները արտագնա տուրիստականն են գալիս, իսկ ամհատներն շատ գալիս, իսկ այնպես մեր ներգնան ավելի շատ է։ Եվ հատկապես շաբաթ-կիրակի օրերին ընտանեկան այցերն են շատ լինում։ Կպատմեք այս պաստառում ներկայացված է հիմնականում, պաստառում ներկայացված է Շաքիի ջրվեժը, ներքևում ներկայացված են Հայաստանի Հանրապետությունում ոչ թե ապրող, այլ չույի ժամանակ, որոշակի ժամանակատվություն իջնող թռչնատեսակները, գանգրափետուր հավալուսն և վարդագույն հավալուսն ամենախոշորն են թռչունների մեջ, չույի ժամանակ իջնում են մի քանի ամիս Հայաստանի տարածքում, հատկապես գանգրափետուրը նույնիսկ բույն է դնում, և հիմնականում հանդիպում են լուսիսային շրջանում, արփի լճի տարածաշրջանում, գրանցված է Կարմիր գրքում։ Շնորհակալություն։ Հանրապետությունում կան հատուկ պահպանվող տարածքներ, որոնցից մեկը Սևան ազգային պարկն է, մենք հիմա գտնվում ենք Սևանի տարածաշրջանի Ձիարամայի մոտ, որտեղ ներկայացված է Սևանալճի բնաշխարից մի հատված։ Տեսնում ենք հիմնականում թռչուններ են, ամենաշատ տարածված թռչունը, որը շատ անգամ խառնում են մարդիկ, դա հայկական որորն է, ճայ են ասում շատերը, բայց դա ճայը չի, ճայը նման է ավելի փոքրիկ ագրավի սև թռչուն է, սա կոչվում է հայկական որոր, ռուսերեն չայկա։ Տարածաշրջանում նախկինում եղել է էնդեմիկ թռչուն Հայաստանի համար, հիմա արյալը մեծացել է և Կովկասյան տարածաշրջանի թռչուն է համարվում։ Հեռվում նկատվում է սևագլուխ քրքրջանը, տեսեք, ամբողջությամբ նման է որորին, բայց գլուխը սև է, դրան և ինչու ենք ասում սևագլուխ քրքրջան, որովհետև նրա ձայնը շատ նման է մարդու բարձր ծիծաղի։ Բադերն են, կրնչան բադերը, տեսեք, արու եպեքի տարբերությունը նկատվում է, էք ավելի խամրած գույներ ունի, ընդհանրապես բնության մեջ, կենդանների մեջ, արուները ավելի վառ գույներ են ունենում, և կատնասուններից միակը, որը ջրասամուրն է կամ ջրշուներ են ասում, ժողովրդական անունով շատ լավ լողում է, շատ լավ որս է անում, և թանկարժեք մորթու պատճառով կարմիր գրքում է հայտնվել։ Եվ ընդհանրապես պահարաններում ներկայացված են բոլոր ջրող թռչունները, հատկապես տեսեք, նման օրինակ եմ բերում, նաև կարմրակտու ցուզաբատի դեպքում, արուն ավելի խամրած գույներով է, էքը ավելի գեղեցիկ և վառ գույներով է։ Շնորհակալություն։ Սրահում ներկայացված է Հայաստանի բնաշխարհը ըստ լանդշաֆտների։ Առաջի հատվածում ներկայացված է կիսանապատային գոտին, որը հիմնականում տարածվում է Արարատյան դաշտում։ Կիսանապատային գոտի, որովհետև կլիմայական պայմանները չորային են, բույսերը վաղամեռիկ են, այսինքն շուտ ծաղկում են, շուտ չորանում են, և նրան բնաշխարհին բնորոշ կենդանիներ, վարդագույն սայրակների բիոխումբը, քարակաքավների բիոխումբը, և այստեղ ներկայացված է Արարատյան դաշտի դիորամա, որտեղ ներկայացված են սովորական ոզնիները, սև կեռնեխը, տարածված է նաև Երևանում, և Գեղանի կռունկը Կարմիր գրքում է գրանցված, իր մարմի երկարության, վզի երկարության, ոտքեր երկարության Գեղանի անունը ստացել։ Պահարան ներկայացված են այն թռչունները, որոնք հանդիպում են հատկապես Արարատյան դաշտում, հատկապես վերևի հարկի թռչուններն են, որոնք նաև Երևանում են տարածված, Սերմնաքաղը, սովորական կաչաղակը և մոխրագույն ագրավը։ Ուշադրություն կուզենամ դարձնել վերևի խոշոր թռչունին, մեծ արոսն է, որը բացի Հայաստանի տարածաշրջանի որպես կարմիր գրքյան թռչուն, նաև միջազգային կարմիր գրքի ցուցակում է ներառված, կիսանապատային թռչուն ամենախոշորներից է և նաև միջազգային նշանակությունի որպես կարմիր գրքի։ Արագիններից շատ տարածված է սպիտակ արագիրը, բայց կողքը դուք չեք տեսնի բնության մեջ շատ հազվագյուտ սև արագիրն է, հիմնականում հանդիպում է էլի անտառային տարածաշրջանների, բացատային տարածքներում և արփիլճի տարածաշրջանում է իջնում չույի ժամանակ։ Այստեղ ներկայացված են Հայաստանի բուսական աշխարհի ներկայացուցիչները, որ կտրվածքների տեսքով սերմերը և նրանց նկարները ամենաշատ և ամենաբարձր արժեք ունեցող
Բնափայտը դա հատապտղային կենո բնափայտն է, որը նույնիսկ հին ժամանակներում օգտագործել են, չի փտում երկար ժամանակ, ինքը պահում է եւ նավերի կառուցման համար եւ տակառների կառուցման։ Այստեղ ներկայացված է անտառային գոտին, որի վառ ներկայացուցիչն է Գոշ Արջը, կարմիր գրքի կենթանի բվեճը, ամենախոշորը բվերի տանիքի եւ ձիարամարու ներկայացված մեծ մասամբ կաթնասուններ, որոնք բնորոշ են մեր անտառներին։ Լուսանը, քարակզրակիսը, գորշուկը, անտառային կատուն, այծյամը եւ գորշարչի քոթոթը։ Փայտփորներից կանաչ փայտփորն է հիմնականում անտառին բնորոշ։ Մյուս դիարամայում ներկայացված են 4 տափաստանների, հատկապես խոսրով արգելոցի մի հատված է ներկայացված, պաստառի խոսրով արգելոցի տարածքին նկար է բնաշխարի եւ վառ ներկայացուցիչը, որ այսօր կա խոսրովում, ճիշտ է մեկն է, բայց իր արդեն 4-րդ տարին է բնակվում եւ չի տեղաշարժվում, միգրացիա չի կատարում, կովկասյան ընձառուծն է։ Ներկայացված է բարձր լեռնային տարածաշրջան, լանդշաֆտը քարքարոտ, բարձր լեռներ, որտեղ բնակվում են անգղերի 4 տեսակները եւ 4-ն են ներկայացված են մեզ մոտ. Սև անգղը ամենախոշորներից, սպիտակագլուխ անգղը, մորուքավոր անգղ եւ ասում են գառն անգղ, որտեւ այնքան հզորություն ունի, որ գառնուկ կարող է բարձրացնել, եւ գիշ անգղը։ Ամենախոշոր ագռավների ներկայացուցիչներից արջնագռավ, ռուսերեն վորն են ասում։ Սրանք բոլորը համարվում են բնության սանիտարներ, որտեղ որս չեն անում, սնվում են հիմնականում լեշերով։ Այստեղ ներկայացված է 4 տափաստաններ կամ լեռնային տափաստանների գոտի, բնորոշ են հիմնականում սովորական գայլերը, գայլերը միջազգային մասշտաբով համարվում են կարմիր գրքյան կենդանիներ, բայց Հայաստանում դրանք շատ են, կարմիր գրքի մեջ չեն մտնում։ Գայլերը շատ հետաքրքիր բնավորության գիծ ունեն, իրենց կյանքում մեկ անգամ են զույգ կազմում, բայց ավ նաև շատակեր են համարվում, բայց նաև սովին կարող են դիմանալ ամսից ավելին։ Հնդկական վայրենակետ կամ մացառախոս հիմնականում բնորոշ է Սյունիքի մարզին, հանդիպում է խոսրովի արգելոցում, կենդանին կարմիր գրքում հայտնվել է հիմնականում իր համեղ մսի պատճառով։ Արծիվների տեսակներն են, եթե անգղերի թևերի բացվածքը մինչև 2.5-3 մետր հասնում է, սրանցը մինչև 1.5-2 մետր առավելագույն, ավելի գերակշռում է 1.5-ը։ Քարարծիվ, որը Հայաստանի գերբի նաև արծիվն է, վրա ներկայացված քարարծիվ, շատ այս թրջունները որսորդներ են, որս են անում, գիշատիշ թրջուններ են համարվում։ Մյուս բանալին ներկայացված են ջուրակների տեսակներ, մարգագետնային ջուրակ, դաշտային մկնաջուրակ եւ սապսանը։ Սապսանը ամենաարագ սլացող թրջուններից մեկն է, որը նաեւ որպես ворսի թրջուն է օգտագործում, իսկ վերևինը օցակեր արծիվն է, բնորոշ է Սյունիքի տարածաշրջանում, ելի կարմիր գրքյան թրջուն է համարվում։ Բվերի տեսակներն են, ունենք եւ անտառաբու, եւ ունենք ականջավոր բու, և ունենք էլի պահարան ականջավոր բու, տնային բվիկ, եվրոպական բվիկ։ Ականջավորները տարբերվում են իրենց փետուրներով, բայց դա ականջը չի, ուղղակի փետուրները նման, և ներքևինը բվեճը ասեցի ամենախոշորն է, աչքերը չեն շարժվում, պարանոցը մինչև 270 աստիճան կարող է թեքվել։